Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, փոխնախարար Լենան Անուշյանը, ֆինանսների նախարարի տեղակալ Ավագ Ավանեսյանը և ևս 4 հոգի մայիսի 31-ից հունիսի 3-ը մեկնել էին Լիտվա Վիլնյուս։ Արմլուրը փորձել է հասկանալ, թե ինչ են նրանք արել այնտեղ և ինչու էին մեկնել։ Նախ հաշվետվության մեջ նշվում է, որ գործողման նպատակը Լիտվայի առողջապահական համակարգի, մասնավորապես առողջապահության ապահովագրական փորձն ուսումնասիրելն է։ Այստեղ հարց է առաջանում, թե ինչու են պատվիրակության կազմում ընդգրկվել նաև էկոնոմիկայի և ֆինանսների փոխնախարարները։ Ինչև է տեղեկացանք նաև, որ հանդիպում է եղել Լիտվայի առողջապահության նախարարի հետ, քննարկել են արկա համագործակցության ուղիները, սակայն հանդիպումների արդյունքում հստակ պայմանագիր կամ որոշում չի ընդունվել։ Նշվում է նաև, որ Անահիտ Ավանեսյանը գործընկերոջը հրավիրել է Հայաստան։